Star News-ը առանձնացրել և ներկայացնում է շոու բիզնեսյան օրվա ամենահետաքրքիր և ուշագրավ իրադարձությունները բոլոր մանրամասներով։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած երգչուհի Քրիստինե Պապելյանը որդու Արեգի մասնակցությամբ զվարճալի հոլովակեր հրապարակել, ցույց տալով, թե ինչպես է որդին փորձում բասկետբոլ խաղալ։ Չեմպիոն տղան բասկետբոլախաղում մաման Հիանա Իրանով գնաց։ Օվկիանոսից այն կողմ բնակություն հաստատած մեկ այլ երգչուհի է Լիլուն հոլովակեր հրապարակել ամուսնու և սկեսուրի հետ համատեղ, ցույց տալով վերջինիս խոհարարական հմտությունները։ Եթերում է ինչ եփել այսօր հաղորդաշարը, այսօր պատրաստում են կարտոֆիլի պյուրե և կիսուրի կատլետ։ Տատիկի պատրաստած կատլետը, աշխարհի ամենահամով կատլետն է։ Հեսա կուտած կտենա։ Իմ մերը վատա պատրաստում։ Ասա մի բան։ Լավ է պատրաստում, բայց դա սրանից չի կարա։ Ինչ սիրում է իր մամայի սարկածը։ Ամենակ իր մոր սարկածը շատ է սիրում։ Ես էլ եմ սիրում կիսուրիս պատրաստած կատլետը։ Երգիչ Արամեի կինը Աննա Թովմասյանը Instagram-յան իր IG story բաժնում կիսվել էր հրապարակումով և ցույց տվել, որ դուստրը Աննա Մարիան նկարել է հայրիկին, իր խոսքում ընդգծելով, որ դուստրը կարոտել է նրան։ Ես խնդրում եմ, էլի նայեք իմ աղջիկը, պապային է նկարել, իմ Աննա Մարիա սենյակում իր համար նստել ու նկարել է։ Անգամ չեմ էլ իմացել, նոր քնացնում եմ ու տեսնեմ սեղանին սես դրված է, կարոտել է պապային իմ աղջիկը, իմ անմաղի։ Դերասանուհի Էմմա Մանուկյանն էլ հերթական զվարճալի տեսանյութներ տարածել սերիալի նկարահանման հրապարակից։ Ես ո՞նց օրը ցերեկով հայտնվեցի ես բնության գրկում։ Ոսում ես էլի, ամբողջ կյանքդ աշխատես, վերջում շան ու գելի բաժին դառնաս։ Մեռնելուցս չեմ միապել։ Գաղտնիք չէ, որ տարիներ առաջ Թուրքի հետ ամուսնացած, այնուհետև Թուրքիայում բնակություն հաստատած դերասանուհի Մարիամ Մելիքյանը չափազանց ակտիվ է Instagram-յան իր էջում։ Նա հաճախ է հրապարակումներ անում, ցույց տալով իր առօրյան, ինչպես նաև ցույց է տալիս, թե ինչպես է գնումներ կատարում։ Մենք բազմիցս խոսել ենք այն մասին, որ դերասանուհին չի սրտնեղում իր ապրելու վայրից, փոխարենը թուրքական առիթներից հրապարակումներ է անում և ուրախանում։ Օրերս էլ դերասանուհին ծննդյան տարե դարձներ տոնում, ինչի առիթով բազմաթիվ շնորհավորանքներ և ծաղիկներ է ստացել հատկապես ազգությամբ թուրք ծանոթներից ու ընկերներից։ Նա մեծ ոգևորությամբ հրապարակել է թուրքական գրությամբ ծաղիկներն ու շնորհակալություն հայտնել թուրքերենով, ինչպես և նկատելի է դերասանուհին սթորիների մեծամասնությունը գրել է թուրքերենով և ոչ հայերենով։ Նախ շնորհակալություն եմ հայտում են մարդկանց, ովքեր վրցավակցական նամակներ էին ուղարկել, և երկրորդ ուզում անդառնալ են մարդկանց, ովքեր որ կներեք խոսքից մի քիչ կավակոպի թնչի, ապուշ են, այդքան տեղեկություն չունեն, որ մուսուլման մարդկանց ու թուրք ազգությամբ մարդկանց հայկական եկեղեցում չեն ուղարկավորում։ Հարգելիներս, խղճում եմ ձեզ։ Մի փոքր բարկությանս պատճառնել մեկնաբանը, տեղադրում եմ հուղարկավորությունից նկար, ոմն մի քանի անգրագետ գրում են, որ մեզ հետաքրքիր չի թուրքերի թաղում, մեզ ինչ հետաքրքիր է թուրքերին ոնց են թաղում։ Ասենք մի ցույց տվեք ձեր էլի մակարդակ ապուշության սահմանը։ Հայկական եկեղեցում հուղարկավորում են քրիստոնյաներին։ Հետո էլ լավ, դնենք մի կողմ, որ անգրագետ եք, գոնե կարելի մի քիչ մարդ լինել, մակարդակ ունենալ ու գոնե ցավակցել, ինչ կապ ունի ինչ ազգի մարդը մահացել։ Ասենք, խղճում եմ, մարդկությունը մեռնում ա ձեր մեջ, հասկանում եք, մեռել ա ձեր մեջ մարդկությունը, հոգիները ձեր փտել են։ Ո՞նց եք երեխեք։ Այսօր իսկական տանկին եմ, լիքը գործ եմ արել, շոր եմ դասավորել, շորել եմ հավաքում արդեն, ճաշ եմ եփել երեք տեսակի, լավ ճաշ չէ եփել, այնքան անսովոր էր, առավոտից ճաշ եփում, երևի մինչև ժամը 3-ը հազիվ
մի հատ սուպիկ եմ սարքել, հավով կարտոշկայով սոուս եմ սարքել, Ադելին սպանախով, սլիվկայով ինչ-որ տանց ճաշիկ եմ սարքել, դե ճաշված սալատ ու մալատ բաներ, իսկ ամենալավ բանը որ եղել է, դա որ համարյա կահույքս պատրաստ է, ես արդեն վերջնակարապես հավաքվում եմ ու շուտով կլինեմ իմ տանը, շատ քիչ է մնացել երեխեք, տունը արդեն մաքրել են, կահույքներս արդեն տեղադրում են, կահույքներս տեղադրելուց հետո վերջնական մի հատ էլ ես կմաքրեմ ու մի քանի օրից իմ տանն եմ, վերջ։ Գիտեմ, որ շատ հետաքրքիր է ձեզ, թե ինչ տեսք ունենալու տունս, ասեմ, որ շատ սիրուն է, շատ եմ սիրել ամեն ինչ, ինչ արել եմ, արել եմ ամեն ինչ մինիմալի մեջ, շատ նուրբ, բաց գույներ, շատ բաց գույները, հիմնական տան երանգը կաթնագույն, սպիտակ, բաց, ճիշտ է, մի քանի անտին գունտին բան արել եմ ընկերուս ասած, օրինակ բաղնիկ զուգարանի պահարանների գույնը կարող եք գուշակել ինչ գույնը, ինչ գույն կանեի ես, ու այս ամեն ինչի մեջ ինձ մենակ մի հարց է տանջում, ոնց եմ ես ընտանիքիս հետ ապրելու այդ տանը, իմ խոզուկների հետ, որ ամենտեղ շոկոլադ են անելու, որ ամենտեղ թափրտելու են, ես ոնց եմ այդ տանը ապրելու, իրանց հետ այդ սպիտակ սպիտակ միլ ինչ ես արաբեր են երգեր երգում, բալես այդ ինչ ես երգում, քիչ ա մնում, տայակիս հետ ընտանիքիս թողեմ ես տանը, մեկա կողքի շենք եմ տեղափոխվում, ոչ հեռու, ես կգոմ իրանց ճաշը կեփեմ, իրանց շորերը կլվամ, հարթուկ կանեմ, բայց ես ընդեղ մենակ ապրեմ, ապսուս ապճացնեն սող, անգամ քոմոտ ընկերուին քեզ չի հասկանում, ի՞նչ ա նշանակում Եկատերինա դու ես, իմ անունը ինչի Եկատերինա է, Հախնազարյան, լիքը մարդ գուշակեց, թե ինչ գույնա լինելու պահարանները, բայց չեմ ասի ով գուշակել ու ինչ գույնա լինելու, այնպես որ մի քանի օրից ցույց կտամ ձեզ։ Կոշիկներս ու սեր ոտերս նեն ծացավացրել, հանել եմ, ու այս ենց ման եմ գալիս պատկերացնում եմ։ Դու վայրենի ես, արի էլ հենց հիմա բաբա ենք անում, Ադել, Ադել, դու գիտես, որ բալիկները քնել են արդեն բոլոր, Ադիկը բաբայանի, Ադել, բաբայանի Ադելը, Միարա, բաբայարա հել, շոտ, Ադել, նոր, պիսկրկեմ էլ չու բարձրանաս ծեղանին, դու ոնց ես ստեղ բարձրացել, հան, ոնց ես բարձրացել տեղ, Ադել, մեծ շուտի չի տեղեց, բարի լույսում, միած շու լույսում, Հլեսյանարի, դու ոնց մտել ստեղ, ոնց ես բարձրացել, ես քեզ ծեծեմ հիմա, Ադել, չեմ գալիս, իչի հիլ հենց հիմա, ձեր կսպրնի, դու ինչ չարուկ ես, ինչ չարուկ ես դու, էլ չբարձրանաս դե լսեցիր, եկավ, ինչ ես նաչում, ինչ ես սետից նաչում, Եկով, միլ մի արա, միլ տեղեց նեղված ա, մի արա, նեղված ա, ու դու Ադել, նեղված ես դու Ադիկո, դե միլ ացի, որ թողեմ դուր տով, արի լավ, արի մամայի մոտ, արի, արի մամայի մոտ, խելոք ես մնալու, հասկացանք իրար, պաչես մամային, հա, չարություն չի անում Ադիկը, Ադո, ադ որ կուչում ես ատաղ ես տակից ընգնում ա, պլուս գիտ մենակ ես չկամ Ադել, Մալինա, շակալատ, ինչ ասես կա, պնդուշ ես դու Ադ,
ինչի ողոր։ Դու խաղալիկ չունես։ Դու չունես խաղալիկ։ Ինչ գործ ունես դու դրա հետ։ Այդ չար։ Ադել։ Հլա նայված կսրա չար։ Չարիկ։ Հարմարա։ Ադել հարմարա։ Рельсы, рельсы, шпалы, шпалы. Вышел поезд опоздавший. Из последнего окошка вдруг посыпалась горошка. Пришли куры, поклевали. Плесли гуси, пощипали. Пришел кто? Пришел слон. Топ-топ. Пришел дворник, все убрал. Поставил стул. Поставил стул. И печать на машинку. Бари-бадик, чар-бадик. Ничего, че, скнем дуочек. Это узмес днес беряны, че? Ха? Узмес днес. Ես քեզ նո-նո-նո կանեմ, եղավ։ Նո-նո-նո կանեմ։ Դու ինչ ես ինձ այդպես թարսնայում։ Օգնեք ընտրում։ Այդպես նայում է ինքը ինձ։ Նո-նո-նո։ Նո-նո։ Շուշուտ բաբայ, գնա բաբայ։ Նո-նո, բաբայ արա։ Նո։ Նո-նո։ Լասը հավում ո՞նց անում։ Էդ ինչ ես անում։ Յոխ քոդեր, ամոթք է։ Մեկ ասես փիսոն ո՞նց ան փիսոն։ Փիսոն։ Փիսոն ո՞նց անում։ Բա հավում։ Բա հավում այ վայրակ։ Ով էր ասում ես հրեշտակ, ես հրեշտակ, ես հրեշտակը Կիրիլո, ինձ Կիրիլո ինձ։ Գահերի խաղը սերիալի աստղ հայտնի դերասանուհի Սոֆի Թյորները որոշել է խոսել Ջո Ջոնասից իր ամուսնալուծության մասին, որը նրանք գրեթե 1 տարի չէին մեկնաբանում։ Ինչպես պարզվում է, ամեն ինչ սկսվել է այն բանից հետո, երբ նախկին ամուսինները տեղափոխվել են Մայամի, այնուհետև դերասանուհին զրկվել է ընկերների հետ շփումից և շրջապատը ներշնչել է նրան հավատալու, որ ինքը հայտնի է բացառապես որպես հայտնի երաժշտիկին։